11-րդ տուն, ջրհոսների 11-րդ տուն, 5-րդ տունը դա երեխաներն են, 11-րդ տունը կրկին երեխաներ են, ձեզ երեխաներ են սպասում, սիրելի առյուծներ, դուք անսպասելի կարող է այսպես, անսպասելի ուղղակի նկատեք, որ բալիկի եք սպասում ձեր արտասահմանյան ճանապարհորդությունից հետո, եւ դա կարող է լինել նոյեմբերի 9-ից 29, նույնը նաեւ ջրհոսներին, սիրելի ջրհոսներ, ձեր արտերկրի հետ կապված այդ բոլոր կարևոր նախաձեռնությունները, ծրագրերը մի հանրայնացնեք մինչև նոյեմբերի 29։ Թող այդ ամենը տեղի ունենա, հետո կհանրայնացնեք։ Ձեր ծրագրերը ժամանակավորապես կարող են կանգ առնել, իսկ սիրելի առյուծներ, ձեր դեպքում ձեր երեխաների կրթության հետ կապված հարցերը հնարավոր է, որ ձեզ այսպես մի քիչ թափ տան, բառացիորեն ասեմ, պետք է ուշադիր լինեք, որպեսզի ձեր երեխաները այդպես ըստ կանոնի, ըստ կանոնակարգի հաճախեն դասերի, չթողնեն, նաև 5-րդ տունը դա սպորտն է, որպեսզի նրանք չթուլանան և կրթության հարցում, և սպորտի հետ կապված հարցում, և ընդհանրապես կյանքում այդ իրենց առաջընթացը ապահովելու բոլոր այդ մանր գործերում։ Սիրելի խեցգետիններ և այծեղջյուրներ, խեցգետինների 6-րդ տուն, այծեղջյուրների 12-րդ տուն, դա առողջության առանցքն է։ 6-րդ տունը դա այն վայրն է, եթե անձը հիվանդ է, նա կարող է ընտրել հիվանդանոցը, բուժման վայրը, բայց 12-րդ տունը դա ընտրովի չի, դա հարկադիր մեկուսացումն է։ Սիրելի այծեղջյուրներ, ուշադիր եղեք, կարգազանց մի եղեք, մանավանդ նրանք, ովքեր արտերկրում են, որպեսզի դուք հարկադիր մեկուսացման ուղղակի այդ վայրերում չհայտնվեք։ Մոտավոր, մոտակա այդ 21 օրը ձեզ համար կարևոր կլինի, որովհետև արտերկրի հետ կապված բոլոր կարևոր գործերը կշոշափվեն, գաղտնիքներ հնարավոր է բացահայտվեն և ասում եմ, ուշադիր եղեք, չհայտնվեք մեկուսացման վայրերում։ Իսկ այստեղ մենք դիտարկում ենք խեցգետինների 6-րդ տունը, հնարավոր է բուժման նպատակով մեկնեք արտերկիր կամ ձեր այդ արտերկիր մեկնելու այդ ժամանակահատվածը ժամանակավորապես հետաձգվի։ Այն խեցգետինները, որոնք պետք է նաև աշխատանքում որոշակի փոփոխություններ կատարեին, ուսուցման հետ կապված, այդպես գործուղման հետ կապված, գործուղումը տեղի կունենար այդ միջպետական այդ հարցերի շուրջ, հնարավոր է մեկնեիք հենց երկրից դուրս համապատասխան գիտելիքները և փորձը ստանալու, այն կարող է ժամանակավորապես ուղղակի հետաձգվել։ Եվ նաև այն հյուրերը, որոնց դուք սպասում եք արտերկրից, և այն դասընթացները, որոնք պետք է ուղղակի դուք անցնեիք, կամ ուշացումով տեղի կունենա, կամ ուղղակի ժամանակավորապես հնարավոր է հետաձգվի։